Պետք է երեխեքին ճիշտը ասել։ Չի կարա Գաբին ամուսնանա այդ սրիկայի հետ։ Իրենք ինձ չեն ների։ Լսի, հասկանում եմ, որ փակուղի է, բայց դու դա արել ես, որտեւ իրանք սիրում ես։ Իրանք ոնց էլ լինի դա կհասկանան։ Չգիտեմ, Վիկտոր, չգիտեմ։ Երևի պետք չէր էս ամեն ինչը սկսել։ Չես կարա ասես։ Ժամանակը ցույց կտա։ Իսկ հիմա մտածի, որ իրանց ոնց ես ասելու։ Չգիտեմ։ Լավ, սպասենք գոնե Մարգոն Մալդիվներից գա, հետո կասեմ։ Թեկուզ, բայց անպայման ասա։ Մի րոպե։ Ինչի ես ինձ տեղ բերել, վերջապես կասես։ Մենք կամուսնանանք։ Էդ պարզ է, բայց հիմա ինչի ենք էստեղ։ Հենց հիմա կամուսնանանք։ Ոնց, Միգել։ Բա պապան, մաման, եղբայրներս, իրանց ոչինչ չես ասել։ Կասեմ, Գաբի, ամեն ինչ իր ժամանակին։ Շքեղ հարսանիքն էլ կլինի, Իտալիայից եկած հյուրերն էլ կլինեն, Բոչելին, Տոտո Կուտունիոն։ Կուտունիոն մահացել է։ Հա, բայց իր երգերը չի մահացել։ Գնացինք։ Չէ, սպասի, Միգել։ Ոնց կլինի առանց հարազատների։ Գաբի, դու մտածում ես իմ հարազատները չէին ուզի ներկա գտնվել, բայց հիմա կարևորը ես ու դու ենք։ Իմ սիրտը, քո սիրտը։ Իտալիայում հենց այսպես է ընդունված։ Պապան է զանգում։ Տուր, ես կպատասխանեմ։ Օլա, Կարլեն։ Մի հատ հեռախոսը փոխանցի Գաբին, այ ոչխար, ես իրեն եմ զանգել։ Ճիշտ ասած, մենք հիմա կարևոր գործով թաղապետարան ենք մտել, մի քիչ հարմար չի տեղս։ Դուք թաղապետարանում ի՞նչ գործ կարող եք ունենալ։ Հենց դա, քո կարծիքով մենք ի՞նչ գործ կարանք ունենանք թաղապետարանում։ Լսի, մենակ չասես, թե ուզում եք ամուսնանալ։ Դե լավ, որ չես ուզում, չեմ ասի։ Լսի, այ ոչխար, դմակդ կպոկեմ վրայիցդ։ Հենց հիմա հեռախոսը փոխանցի Գաբին, ես այսօր ամեն ինչ կպատմեմ իրեն։ Ճշմարտությունը կասեմ։ Հա, շատ զգացված եմ, Կարլեն ջան, շատ զգացված եմ։ Ես անպայման Գաբին կփոխանցեմ քո բարեմաղթանքները։ Ափսոս, որ անակնկալը չստացվեց։ Ասում եմ Գաբին փոխանցի հեռախոսը։ Հա, ես էլ քեզ եմ շատ սիրում, Կարլեն ջան։ Միգել, պապան ասեց, որ սիրում ա քեզ։ Ինձ չէ, մեզ ա սիրում։ Գնացինք։ Սպասի։ Սովա, անծանոթ համար է, հիմա սրա ժամանակը չի։ Հիմա մեզ ոչ ոք և ոչինչ չպետք է խանգարի։ Այսօր Տեսար, որ այդ սրիկան անջատեց հեռախոսը։ Լավ։ Զավեն աղբորդ վերցնում ես ու արագ տեմպերով գալիս եք ինձ մոտ օֆիս։ Ինչի՞ հայրիկ, ի՞նչ ա եղել։ Ամուսնանում ա քույրդ։